Ամեն շաբաթ այսօրը այս ժամին և հենց այս տաղավարից գալիս եմ ասում ողջույն, եթերում է թաքնված ուպսը։ Մի հատ դոլար խնդրում եմ։ Է, լուրջ տալիս է, հա։ Չեմ հավատում։ Դուք ծանոթացեք այն թեմաներին, որոնք մենք նկարահանել ենք այս շաբաթվա համար։ Բարի է, ախպեր։ Մի հատ խոս ախպերս անջտի, մի երկու բառ խոսենք էլի իրար հետ։ Ոնց արել, լույսը ցույց տու, ես տենամ մի հատ։ Ախ, ախ քեզ։ Չես էլ ամոթում։ Լույսը ցույց ասա ոնց է, ինչ է։ Արի գրաս, որ ես այս տղեն Բրուս Լինին ծալածում։ Շալակ իրան, չէ։ Տենց է, արի։ Լուրջ եմ, պիտի շալակ եմ։ Ինչ է, թռի, թռի։ Մարդը տանեմ։ Էշս քթի, էշ։ Այ։ Շատ թաց ու անհարմար դրություն այս ցրտին։ Այս Վարդագույն լյարդ հաղորդումն է, ասեմ լյարդն է ձեռի։ Հիմա ես քեզ երկու հատ հարց եմ տալու։ Եղել է, որ պատուհանի մոտ նստած տեսնեք անձրև ինչպես է կաթկթում և լացելով ձեր տուշը այսպես լղոզվի ձեր դեմքին։ Չէ։ Ո՞վ ա եղել։ Ինքը։ Ինքն ա եղել, հա։ Արի ստեղ հələ, հələ մի հատ արի ստեղ բան եմ ասում քեզ, ոնց է, արի ստեղ ասում եմ քեզ։ Yeah։ Ու այսպես մեր դերասանները սարքում են մեր համաքաղաքացիների գլխին։ Ու շատ ասելու բան ես չունեմ, որովհետև նրանք առանց այդ էլ բավականին երկար են խոսում։ Տեսեք, ինչ ենք արել մենք։ Ոնց ինքն է։ Դու ես։ Հələ արի, էլի բռատ։ Ինքն ա եղել։ Դու ես եղել։ Հա։ Բարի ես, ախպեր ջան։ Մի հատ խոս ախպերս անջտի, մի երկու բառ խոսենք էլի իրար հետ։ Մի րոպե։ Ալո։ Դու անջատի, ես ասեմ։ Այն կարմիր կնոպկեն։ Կարմիր կնոպկեն ես ասում։ Հա։ Որ ես ասում։ Անկեղծ։ Ախպեր ջան, քեզ մի ասես բան ասեմ, մեռնեմ քեզ։ Ասեմ դու ես եղել։ Հա, ինքն ա եղել։ Քիչ ես ասում, որ դու ես եղել։ Ոնց ինչը։ Ես չգիտեմ ում հավատամ։ Միշա ունես, ախպեր ջան։ Որ ախպեր ջան։ Հաճելի ա, գոռ ջան։ Այլ ենք դուրս եկենք։ Օրա մեռնեմ քեզ, դուրս ենք ելնում, ստեղ խոսեմ։ Չեք դուրս գնում, իմ ներկայությամբ խոսեցիք, որ ես ասեմ, որ ինչն է ճիշտ, ինչը սխալ։ Ինքն ա եղել։ Արա ցավդ եմ, ասենք ճիշտ բաներ չես անում, մեռնեմ քեզ։ Հիմա ես նույնը իրան եմ անում, նույնը իրան եմ անում, այսպես, պատկերացնում ես։ Լուրջ, լուրջ։ Ախպեր, խես խփես աղջկա ուսին, նայես քեզ։ Որոշ թույն կուրտկա անգեր, մեծ բարձ եմ դուրս տա, խես խփես աղջկա ուսին, ցավդ ամ։ Ինգեր հաստատ ես որ ես։ Գոռ դու չես։ Հա, ես։ Մենք կարմիր կնոպկեն որ ասես սխմի, դու չես ախպեր։ Արա մեռնեմ ես քո կյանքին, ախպեր ջան։ Հազար եմ ասել, ասենք։ Ախպեր ջան, լարի ցավը տանում, ասենք ճիշտ չի, ասենք քո արածը, նոր ես երգում, ես քո հետ բան եմ խոսում։ Աղջիկս ներկա։ Մի հատ էլ ցույց տու ոնց արել։ Հələ մոտ կա։ Ես ցույց տու ուշադիր նայեմ ոնց արել։ Ինքն ա եղել։ Ինքն ա եղել, լուրջ եմ ասում, ինքն է։ Ինչ է կարել։ Մի հատ ասա տեսնեմ ինչ արել։ Սենց եկավ կոֆեսս վերցրեց։ Մի վայրկյան, հա, խնդրում եմ, ցույց եմ տալ։ Կոֆեսս վերցրեց։ Հա։ Էս էլ կոֆե, հա։ Սենց արեց, լուրջ եմ ասում, եկա, ես կոֆե էի խմում։ Վայրկյան, ինչ եք տենց բան արել։ Մենք լսնեմ գետնի սա։ Չէ, ուղղակի մարդուն ձեռ եք առ, վերցրեք, հա, այս պատճառով կռիվ եմ անում, հետո ցույց է տալի, որ դուք եք եղել։ Ինչի եք տենց բաներ անում։ Չէ, չաս, մի հատ մի գնա հələ, մի հատ արի ստեղ։ Ես չեմ կարող, ուղղակի թողեմ ու գնամ։ Լսի, break ես, and I'm gonna ding, and I'm gonna find, and I'm gonna break։ Այսինքն չեմ թողելու։ Լուսո բռի։ Բա հանգիստ։ Ես տենց բան արել, դու գիտես ինքը ով ա։ Ինչ բան եմ արել։ Դեպուտատի, մի հատ արի ստեղ, հա։ Չհասկացա։ Երեխեք, թողեք, Լուսո։ Լուսա։ Գնա։ Ոնց արել, Լուսո, ցույց տու, ես տենամ մի հատ։ Ոնց արել։ Այսինքն, ասենք, աբսուրդի հասնող բան ես ասում, Լուսո։ Ինքը ինչ արել։ Ես ինչ արել։ Հələ մի հատ գա դեղին ժիլետով աղջիկ։ Հազար կներես էլի, բայց տենց բան չեն անում։ Բրոնի ժիլետը հագել ես, բայց եկել ես դու տես բան ես կարում անես։ Լույսը ցույց տու ոնց արը։ Ես ներվեր չի լքում ուղղակի, ասենք ցույց տու ոնց արը։ Ինչ երեխա ես դու, քանի տարեկան ես, ազգ։ Արա 14, նորմալ է բրան։ Ասի, ես քեզ բարձ չեմ թողնում, մինչև դու հենց մա ցույց տաս ոնց ես արը։ Դու տենց կարաս անես, ես չեմ կարա անեմ։ Բայց նայ, մա նույն ձև ես չէ ես կարող եմ, նայ։ Զարմանք եմ ապրում, ասենք եկ աղջիկս 14 տարեկան, չէ, ասի։ Բանում եք սովորես հաստատ 4 կուրս մագիստրատուրա ասպիրանտ։ Դու ասենք այդպես սովորում ես, ասենք 14, ոնց ես կարող մարդուն խփես փորին քիթը բռնես։ Ես security կանչեմ, ինչ անում։ Ինքն ա եղել լուսո հաստատ։ Անմեղ դեմք ունի, էլ դեղի ժիլետը հագել է, կոծկում է իր այդ թարախոտ երեսը։ Ես պատկերացնում եմ արդեն։ Էսի որ սենց ականջողներ ա գցում, վաղը մյուս օր իրա տունն է կքանդի։ Չէ, բայց почти չկա, է? Почти չկա։ Դաշլի։ Ես քեզ լուրջ եմ ասում։ Ախ, ախ քեզ։ Չես էլ ամաչում։ Անունդ ինչ է։ Կգրաս մի րոպե։ 1000 կներես, էլի։ Հələ մի հատ կտենամ, եթե հետ ես լսում, ուրեմն դու ես։ Մի վայրկյան։ Հələ մի հատ կամ այդ երգը։ Ինչ։ Ես ինչ ես ասում, այո։ Հələ Չէ, չէ, սպասի, սպասի։ Հենց այդ է։ Ինքն է։ Ինքն է, ան։ Ես արել։ Ոնց է։ Լուսո պատժ։ Ես դե անզոր եմ, ես իմ ձեռները լվանում եմ։ Ես Պատժի լուսո։ Պատժի լուս։ Այլապես ես կպատժեմ։ Ցույց տա։ Դու ինձ լավ գիտես ոնց ես արել։ Ինձ եկար կասի գղ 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 ու մի հատ սենց հարիր, հետո բռնիր սենց ասի որ սենց միսդ կճազմեմ, ես ասի ինչ ես ասում, ախպեր ու փախար։ Փախար, բայց հետը գիտես ինչ տարար։ Հետը տարա իմ սիրտն ու հոգին։ Ինչ ես արել։ Հիմա դու դրա պատասխանը ինչպես ես տալու։ Ասա տեսեմ, խի ես արել։ Ինչ իրավունքով։ Ասում են հայերեն, ինչու լավ։ Ո՞նց։ Ասում լավ եմ արել։ Լավ անել լավ տղո ապրավդանյան լավատեսությամբ։ Չէ, ախպեր, շարունակի, անգիր վերջի քառյակը չեմ սովորել։ Ա դու էլ չես սովորել, դու էլ ես ծույլիկ եղել։ Ես է վերջի վերջ մեկ բազար անում, ծույլիկ է, էլի։ Վերջի 4 տղը չի սովորում, վերջի թեմեն տակ էի տալ։ Դու է։ Արա իրա բռած արա դավա ելը։ Լուսո ցասը ոնց է, ինչը։ Քեզ տենց արա ախպեր էս ասում։ Տանեմ նոր եմ եկել ստե ես։ Ես աղջիկը ինձ այդ Իհարկե տեսել եմ, ու շատ չեմ անում քեզ։ Հիմա դու շատ իր նայ։ Լուսո Շատ եմ նայում։ Ախպեր ես։ Սպասում էի ձեզ, որ դուք գայք, որ ցույց տա իրան։ Ընկեր, ինձ այն ստես բանից։ Որ ախպեր ջան։ Գիժ է, որ պետք է Չէ, ես քեզ Ջոգում, բայց Լուսո մի հատ էլ ցույց տու ոնց արեմ, այդպես հիշեմ, ջոգ։ Պրոստը տենա։ Տանեմ, ես սենց բան արել եմ։ Համես սենց արել։ Ես ինչ է կատարվում։ Լուսո ճիշտն ես ասում։ Ես այս տղուն չգիտեմ խի, ուզում հավատամ։ Մազերդ փոկեմ, ինչ անում։ Բոլոր այն մարդիկ, ովքեր չեն ուզում զղջալ իրենց արած այս քայլի համար, ուրեմն թող ուղղակի չփոխեն հեռուստաալիքը, որովհետև մենք ահա թե էլ ինչ ենք նկարահանել։ Արի գրաս, որ ես այստեղեն Բրուս Լինին ծալածում։ Շալակի իրան, դու չէ։ Տենց է, արի։ Լուրջ եմ, պիտի շալակեմ։ Ինչ թռի, թռի։ Մաթը տանեմ։ Էշս քթի, էշ։ Այ։ Շատ թաց ու անհարմար դրություն այս ցրտին։ Այս վարդագույն լյարդ հաղորդումն է, ասեմ լյարդն է ձեռի։ Հիմա ես քեզ երկու հատ հարցում եմ տալու։ Եղել է, որ պատուհանի մոտ նստած տեսնեք անձրև ինչպես է կաթկթում եւ լացելով ձեր տուշը այսպես լղոզվի ձեր դեմքին։ Արի գրաս գանք։ Ինչ անենք։ Դա լավ բան չէ։ ու իսկապես որ դա հեչ լավ բան չէ։ Երբեք տեսել, որ ինչ-որ մեկի համար դա օգտակար լինի, երբեք տեսել, որ դրանից հետո ինչ-որ մեկը այս կյանքում ինչ-որ բանի արժանանա, երբեք տեսել, որ դա ինչ-որ մեկի կյանքում օգուտ լինի։ Ոչ մեկի չի եղել այդպիսի բան։ Բայց այդ թաքնված ուփսում դա շատ օգտակար մի բան էր, որովհետև հենց այդ դրանից հետո էր, որ նկարահանվեց այս թեման, ու դրանից հետո է, որ մենք հիմա կարող ենք տեսնել, թե ինչքան անհարմար իրավիճակում են հայտնվել մեր համաքաղաքացիները։ Նախ ինչպես եք։ Նախ շատ սիրուն եք։ Նախ հոյակապ եք։ Նախ այսպես հիմա ես ներկայացնեմ վիճակը։ Ոչ մենք իրար գրազ ենք եկել, որ դուք ով խոսում դուք իմ տարիքը պետք է ճիշտ գուշակեք միանգամից։ Եթե սխալ եք գուշակում, ինչ գրում է։ 22։ 22, սխալ է։ Գրեց, ափսոս, ափսոս, Լուս ջան, ներկայացրա գրածը։ Իրականում 23։ Ներկայաց։ Հիմա ասել, ասել դեռ չէ։ Հա, չէ, մոտիկ եք։ Հələ որ ամիսը բայց, չէ՞։ Դե ասես, դե զոդիակով ինչ է։ Հիմա ամենակարևորը։ Հələ սպասի էլի, մի հատ դե զոդիակով ինչ է։ Կոզերոգ։ Կույս։ Կույս եմ, կույս։ Հիմա այդ ինձ չի հետաքրքրում։ Հա, այդ ինձ չի հետաքրքրում։ Գրազը արդեն всё, կատարի, արա, կրվել ես։ Դա ոչ մի sense է, գրազը ներկայացնում, բայց նեղանալ չլինի։ Անունը ձեր ինչ է։ Աննա։ Աննա ջան, այսինքն գրազը շատ վատ գրազ էր իրականում։ Դուք ոնց որ ասում են, լավ բան չարեցիք, որ մասնակցեցիք մեր գրազին, բայց ես քեզ պիտի շալակեմ։ Օ, չեղավ, չեղավ, էլ գիտեմ, գիտեմ։ Արի, արի։ Շալակում ես, Կամ դու ես ինձ շալակում։ Ես, բռնում ես, վրցնում ես, նորից դու թողնում ես։ Ու սենց մի հատ այս ժեստը պարտադիր է, այս ժեստը։ Ու պետք է մազերը արձակած լինի, որ սենց մի քիչ մազերը սենց արտիստիկ, էլի, սենց։ Ես ինքը սենց Հակառակը, կարա կամ գոնե գրկենք իրար։ Էդի երրորդ տարբերակն է։ Երրորդ տարբերակը ես կտրեի։ Պրոստը գրկենք։ Պրոստը գրկում ենք, ես ասենք, արա, արդյոք ենք մենք, բան, այսպես բան։ Գնաց։ Ինչ գիտենք մենք, արդյոք ենք լրիվ։ Ոնց է։ Եթե սխալ գուշակեք, գրածը այս տղենակ է։ Ոտից գլուխ, ինքն է։ Չէ, դες չկա կոնկրետ ցիֆր։ 20։ Լավ, իրան է հնարավորություն տալի։ Ասա։ Սխալ է։ Ես պարտվեցի։ Դու կրվար, ինքը իրական 21 տարեկան է։ 20, 22 մեջտեղը պիտի կրակեիք, էլի երրորդն էլ ներ, երրորդը հաստատ 21 էր, բայց մի վարքան գրած դեռ չի ավարտվել։ Չի ավարտվել։ Ամենաթեժն է հիմա եթերում։ Ես ձեզանից մեկը պետք է շալակեմ։ Ու պետք է կամ դուք։ Չէ, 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 չէ։ Չէ, ոնց չի լինի։ Գոնե դու ինքը ջան։ Շպրտեմ վերև կբռնեմ, կգնամ Հետո վերջում մի հատ կգցեք էլի չեք։ Բա իհարկե պիտի գցեմ, չբռնեմ։ Կյանքա, չէ։ Լավ, Լուսի, էլի ամեն ինչ է կարող լինի այս կյանքում, նոր ոտը ջարդես, նոր ձեր, ինչ կա դրա մեջ։ Արի անենց անենք, որ ջարդի էլի ոտը, լավ էլի։ Ուրիշ անցորդների դա։ Լավ, խնդրում եմ, դուք ամենալավ բարի անցորդն եք, որ հանդիպել եմ այսօր։ Քանի տարեկան ես։ Ասա, ասա։ Որ 16 տարեկան ասա։ Բայց ոտը կջարդես, հետո կասես, որ ջարդի։ Համ էլ չես ծառայի, համ էլ բանակ չես եթա։ Չէ, իմ գործը դասավորած է, չէի Լավն էր, այո։ Չասեք, էլ խնդրում եմ, սխալ ասեք։ Արի սենց բան եմ անում, նայ, սենց բան, սկի աղբոր իրա քավոր տղու անել ձակին, սենց հնարավորություն չէր տա։ Մարդը մի հատ թո տարիք ասեն, ով որ ճիշտ ասի, ավ պրոբլեմ չկա, կերեմ ես։ Դու ասա։ Տրվեց։ Հիմա Արա, ինձ չի հետաքրքրում։ Նայ, եթե չես անում, գիտես ուր ես թռնում։ Գիտես ուր ես թռնում։ Ձեզանից մեկը մեկի շալակած տանել։ Չկա։ Հալա շալակել եղած ի՞նչ է։ Դնում ես վզին, ֆրում ես։ Այն որ չես դե հա։ Հա։ Չէ, ես շատ Լսի։ Բայց մի հատ բան ասեմ, արի ինքը անող է։ Դու, բայց դու յամանն ես, հա։ Բայց ինքը կանի հաստատ։ Գիտես որն են հարսանիքում են որ հերը տղում փոքր նոր ծնված տղում դնում է վզին մանա տալի, որ տաշ, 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 այ տենց։ Հալա մի հատ նստի վզին, վայ։ Սարքիր այն մարդ պատմություն։ Իրա վզին։ Չի ջարդել, գիտես ինչ վիզ ունի։ Կաքավի վիզ ունի, ինչ ես խոսում, ասենք, գիտես քանի հոգի ա նստել։ Հա, հա, թեկուզ։ Հա, մի վայրկյան ա շա, հələ այդ կուրտկից հələ բռնի։ Շալակում եմ տան։ Եղեք, գիտես ինչ ա լինում իր հետ։ Թռի, թռի շալակս։ Նայ։ Կարաս, давай, духов։ Նայ, պատկերացա։ Давай։ Հը։ Է, սխալ է, նայ, նայ։ Հը։ Արի, արի, վերջ։ Վերջական։ Էշս քթի։ Էշ։ Նայ։ Նայ, իմ տարիքը դու շատ սիրում ես, իմ տարիքը պետք է գուշակես։ Եթե ճիշտ գուշակեցիր, ես եմ կրում, եթե սխալ գուշակեցիր, ինքն է կրում։ Բայց այստեղ այն է, որ ջոկ ես։ Ահա, այստեղ է ջոկ ես։ Ոնց է, չէ՞։ Հիմա նայ, դու մեր իմ տարիքը պիտի գուշակես։ Օրեք, գուշակումը շուտ ես։ Եթե ճիշտ ես գուշակում, գրազը ես եմ կրում։ Եթե սխալ ես գուշակում, գրազը ինքն է կրում։ Ջոգիր, տարիքս ասա։ Մի հատ իմացի, սպասի։ Ես ուրեմն հոպար ունեմ, քեռի ունեմ։ Այդքան իմացի, որ տարիքս ջոգ ես։ Է, ասում հոպարը քեռի ունեմ։ Տղա ունեմ, թոռն եմ։ Է, ասում թոռն եմ, տղա ունեմ։ Ասա։ Իրանը մի ասա, մենակ իմ ասա։ Սխալ է։ Ջան, всё, շալակի իրան։ Տենց է, արի։ Լուրջ եմ։ Պետք է շալակեմ։ Ինչ է, թռի, թռի։ Մացուն տանեմ։ Իրավիճակն այսպիսին է։ Մոտենում է լրագրողը մարդկանց եւ հարց է տալիս ինչ-որ կարեւոր կամ անկարեւոր։ Դա հեչ հետաքրքիր չէ։ Հա, բայց հասկանում եք, որ մարդիկ կարող են շատ բարկանալ։ Այո, հասկանում ենք, այդպես հաճախ է լինում։ Մենք սովոր ենք դրան, դա շատ սովորական է մեզ համար։ Հա, բա որ չկան բավորներ։ Բարև ձեզ։ Ձեր հետ կրկին աստղը տարած ջրի մարդն է այս անգամ, եւ ուրեմն մենք այսօր կփորձենք մեր անցորդներին հարցեր տալ։ Ահա եւ անցորդը։ Բարև ձեզ։ Դուք ինձ նեղացնում եք եւ մի հատ հարց եմ ուզում ձեզ տալ։ Կարող եք ասել, որտեղ է գտնվում ջրի տրուբան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Դուք հորոսկոպին հավատում եք։ Այդ հորոսկոպի, այսինքն նշաններին, էլի, հասկացա՞ք։ Ինչպես։ Ոչ, ոչ, չեմ։ Իսկ համաձայն եք, որ Վարդևառը նշվի ձմռանը։ Ոչ։ Համաձայն չեք։ Ոչ։ Նա վերջին կացին համաձայն չեք։ Հստակ գնաց, նե։ Ձեզ երկու հատ հարց եմ ուզում տամ, մեր հաղորդման անունը Վարդագույն փղիկները շոու ծրագիրն է։ Չէ, մի ժպտա, լուրջ հարց եմ։ Եվ առաջի հարցը որ ուզում տամ, ձեր կարծիքով ինչու ասենք տղաները չեն հագնում մինի շորտեր։ Ճիշտ ասած չեմ կարող պատասխանել։ Բայց դուր դի կար հագնեին։ Չէ։ Խի։ Չգիտեմ։ Չէ, երևի, չէ։ Սիրում չէր նայվի։ Սիրում չէր նայվի։ Մի հատ է հարց եմ ուզում տամ, դուք հորոսկոպով կարող եք ջրհոսեք։ Իսկ ինչ է։ Խոյ։ Խոյ։ Բայց ոնց որ խոյ չես դու։ Չէ, չէ, խոյ։ Լավ, մի հատ էլ հարց տամ ու վсё։ Կուզեիր ասենք, որ Վարդավառը, այդ տոնը գիտես, չէ՞, որ ջրում ենք իրը։ Ասենք նշվեր նաև ձմռանը։ Չէ։ Ինչու։ Չգիտեմ, ցուրտ կլիներ։ Ցուրտ չէր լինի, ասենք, նայ, դու չես ուզում, բայց մեր ամբողջ այս նկարահանման մեր բոլոր մարդիկ ուզում են։ Դրա համար ես կանեմ այն, ինչ որ իրանք ուզում են ու ինչ որ ուզում ես։ Համաձայն ես մտքի հետ։ Չէ։ Արի, արի, մի հատ է հարցնում քեզ։ Մի հատ է հարցնում, վայ, բալես, էս ինչ եղավ։ Էս միկրոֆոնը ծակեն ինձ տվեց, չեմ ջր, մի վայրկյան, լավ, վсё, հանգիստ։ Որ էս ինչ արեցի։ Արի մի հատ երրորդ հարցն է, կա տակը մի քիչ ջուր է մնացել, հələ արի, արի։ Արի սիրուն աղջիկ, արի։ Արի ձեզ, արի ձեզ, ձեզ երկու հատ հարց եմ տալի։ Չեմ հարցնում կարելի է, թե չէ։ Նայ, այս Վարդագույն լյարդ հաղորդումն է, այս իմ լյարդն է ձեռի։ Հիմա ես քեզ երկու հատ հարցն եմ տալու։ Հորոսկոպով դու ինչ ես։ Լուրջ։ Լավ, երկրորդ հարցն եմ ուզում տամ, իսկ կուզեի ջրհոս լինեիր։ Իսկ ջրվող։ Իսկ հավատում ես Եհովաներին։ Այդ սաղին պիտի հարցը տամ։ Ինչի՞։ Չեմ հավատում, ուղղակի։ Լավ, իսկ կուզեիր Վարդևառը Նշեին մարդիկ ձմեռը։ Ինչի։ Ինչպես չլսեցի։ Չլսեցի, մի հատ սպասի, սպասի։ Մի հատ օրի չեմ լսում ինչ ես պրոստը խոսում։ Ոնց, կուզեի՞ր։ Կուզեի՞ր, բա հեն ուզի։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Հա, ոչինչ, ոչինչ, երկու հատ հարց եմ տալիս։ Շտապելը սաղս է շտապում ենք։ Հիմա ասենք շտապում ենք բոլորս, երկու հատ երեք հատ հարց եմ տալու եւ էլ։ Ուրեմն Վարդագույն պայծառ հաղորդումն է, տենց հումորային ինքը ավելի շատ հաղորդում, բայց ես ձեզ տալու եմ, այսօր մեր թեման ջուրն է։ Այսինքն որ առանց ջուր կյանք չկա, հա, այսինքն մարդիկ մահանում են ջրի պակասից, Աֆրիկայում ջրի լիքը մեծ պաշարներ կան։ Հիմա ես ձեզ մի քանի հարց եմ ուզում տալ։ Դուք սիրում եք անձրևը։ Այո։ Իսկ եղել է որ պատուհանի մոտ նստած տեսնեք անձրևը ինչպես է կաթկթում եւ լացելով ձեր տուշը այսպես լղոզվի ձեր դեմքին։ Հնարավոր է, ես ռոմանտիկ մարդ եմ ու այդ շատ եմ սիրում, էլի։ Մանավանդ անձրևի տակ քայլել вообще շատ-շատ եմ սիրում։ Ես էլ եմ շատ սիրում անձրևի տակ քայլել։ Արի ես քայլել է, հա զրուցենք։ Ես էլ եմ ռոմանտիկ, դու էլ ես ռոմանտիկ, աղա ամուսնանանք։ Չէ։ Իսկ մեկ հարց եւս տամ։ Դուք ինչպես եք վերաբերվում Վարդավառին։ Սիրում եք այդ տոնը, համարում եք, որ հայրը սխալ են նշում, որտեղ պետք է մեջ լինի վարդի թերթիկներ, որ չեն անում, պրոստը վեդրով շփում են իրար հետ։ Այսինքն սիրում եք Վարդավառ տոնը։ Շատ եմ սիրում ու վարդի թերթիկներ, բան նմանատիպ բաներ չեմ կապում Վարդավառի տոնի հետ, էդի միակ տոնը, որ պետք է ուրախանաս, պետք է ցենց ազատ լինես, էլի։ Լիաթոք, էլի, լիաթոք թոքերը շնչեն։ Հա, դրանից հետո հնարավոր է լիքը հիվանդություններ էլի առաջանան։ Օրինակ ինչ հիվանդություն։ Թոքաբոր։ Ամառներով թոքաբոր։ Հա, հնարավոր է, սառը ջուրը լցնել մարդու վրա, ինչ կլինես։ Ասենք գիտես, որ ձմեռով են թոքաբոր բան գնում ու իմ մեր հաղորդման շրջանակներում։ Այդ էլ գիտեմ, բայց օրգանիզմից է կախված էդի։ Մարդը թույլ օրգանիզմ է, օրինակ ես։ Քամին անցնում է, ես հիվանդ եմ, վсё, իմ կողքով։ Իսկ եթե ջուրը անցնի ձեր դեմքի վրայով։ Չգիտեմ ինչ կլինի։ Իսկ հազար կներեք, ուղղակի ջուրը անցավ ձեր դեմքի վրայով։ Մեկ հարց հա եւս, հա, կարելի է։ Լավ, ոնց է։ Դուք ուղղակի ասեք սիրում եք Վարդավառը, ես ուրախացա։ Շատ լավ։ Իսկ մի հատ էլ հարց տամ, էլի։ Էս ինչ է։ Էй, ասեմ, էս ինչ եղավ։ Կողա տուշն է։ Հիշում ես, սիրում էր, սիրում էր։ Ես ձեզ կսպանեմ։ Սիրում էր տուշը, որ ասես ծորում է բան։ Բարև ձեզ, ձեզ երկու հատ հարց կարելի է։ Չէ, ընկեր, վրաց։ Բրատ, երկու հատ հարց եմ տալի ու երեք հատ։ Թողնի 6, հա, որտեղ 6 են դել 8-ը։ Գնաց հարցը։ Սովորում ես։ Հա, ախպեր, սովորում եմ։ Որտեղ ես սովորում։ Պոլիտեխնիկի երկրորդ կուրսում։ Երկրորդ, եղել է, ասենք, մտնես զուգարան, այն ումիվալնիկի, ասենք, ջուրը բաց թողես, երկար ջուրը էթա։ Ախպերս եղել։ Լողանալ սիրում ես։ Անպայման, ամեն օր լողանում եմ։ Ապա մի հատ հարց տամ, ինքը անմիտ հարց է։ Բայց ասենք դու փորձի պատասխանես, ինչ ասեմ։ Եղել է որ միկրոֆոնով լողանաս, հա, ասենց մի հատ անկապ հարց տամ։ Ախպերս դուշով եմ մենակ լողանում, ընկեր։ Բայց դու պատկերացնում ես միկրոֆոնով լողանալ։ Չէ։ Ուզում ես չէ, ուզում ես պատկերացնես միկրոֆոնով լողանալ։ Հետո, հետո դուշի, սիրում ես դուշի տակ երգել, որ ասես, Հիմնականում դուշի տակ եմ երգում։ Իսկ եղել է, ասենք, ցած երգես, երգես դուշի տակ։ Մենք ասենք դուշը հանես, սկսես դուշով երգել, ասես ջուրը ասես լցվի դեմքի ջուրը, բայց դու դրանից չնեղես, շարունակես, ասենք, կատարել, խզարել։ Ասենք, տես կոնկրետ չի եղել, բայց եղել է, ասենք, մինչև լողանալու վերջ, տենց երգել եմ, դրանից ինձ պատկերացնում է ձենս արձագանքում է, բան, ասես զուգարան։ Դե մի հատ էլ ուրեմն հարց, եղել է դուշի տակ, ոսկի նայ, որ երգում ես դուշի տակ։ Եղել է ջուրը, ասում, էլի եմ ասում, միկրոֆոնից գա, խոսքի սենց, նայ։ Էս ի՞նչ է, ոնց է, Վարդևառ է, բրո։ Էս Վարդևառ է, էլի ձմեռով։ Բա դուք։ Չէ։ Այ հիմա սենց սիրում եմ։ Ինչը մեր հաղորդումը այսքանով փակվեց, եւ ես, որպես հաղորդավար ասում եմ, այնտեղ ձեռքով արած ձեզ նկարում են թաքնված։ Պատվիրեք մեզ թաքնված ուփսի թեմա նաև դուք, ուղարկեք դրանք հետևյալ հարցադրումով։ Սա կարող եք նկարահանել Երևանում։ Մենք ընտրելու ենք դրանցից լավագույնները, հետաքրքիրներն ու հնարավորները, նկարահանելու ենք դրանք և ցույց ենք տալու դրանք հենց ձեր կողմից։ Ուղարկում եք դրանք hidden@ups.shnik.atv.am ինտերնետային հասցեով։ Անհրաժեշտ սպասում եմ այդ վիդեոլինքերին։ Ես եմ Հակոբ Հակոբյանը, այն մարդը, ով իր թիմի հետ միասին ուղղակի խելագարվում է ձեր գլխին սարքելու համար։ Սա այն է, ինչ մենք շատ ենք սիրում, սա այն է, ինչով մենք ապրում ենք, շնչում ենք և գոյատևում ենք, անկախ դոլարի փոխարժեքից։ Թաքնված ուփսի եթերում մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ այսօրը։ Ցտեսություն!